Ադրբեջանը դեկտեմբերի 12-ից ապօրինի կերպով արգելափակել է Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող Լաչինի միջանցքը։ Այս կերպ նպատակ ունենալով Լեռնային Ղարաբաղը զրկել արտաքին աշխարհի հետ կապից։ Ադրբեջանի այս գործողությունների հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետ է սկսվում։ Կոպտորեն խախտվում են մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությունը հայտնվել է ուղիղ սպառնալիքի ներքո։ Եվ այս ամենը հերթական ապացույցն է այն բանի, որ Ադրբեջանը Արցախահայության նկատմամբ որդեգրել է ցեղասպանության քաղաքականություն։ Նշված է, Ադրբեջանի կողմից Արցախում հումանիտար ճգնաժամ հարուցելու վերաբերյալ ազգային ժողովի հայտարարության նախագծում։ Նախագծի հեղինակը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն է, որի ղեկավարն էլ ամբիոնից ընթերցեց հայտարարության տեքստը։ Այս ծայրահեղ սադրիչ և պատյունավտանգ գործողության հետևանքով Լեռնային Ղարաբաղի բնակիչները զրկվել են ազատ տեղաշարժի իրավունքից, հազարավոր մարդիկ, այդ թվում երեխաներ, ձմռանցուրտ պայմաններում մնացել են ճանապարհներին, բազմաթիվ ընտանիքներ ակամա կիսվել են, հայտնվելով շրջափակման տարբեր կողմերում։ Առողջական ծանր խնդիրներ ունեցող քաղաքացիները զրկված են դեղորայքից և առողջապահական ծառայություններից։ Խափանվել են պարենի և առաջին անհրաժեշտության այլ ապրանքների մատակարարումները։ 120 000 մարդ շրջափակման մեջ փաստացի հայտնվել է պատանդի կարգավիճակում։ Լաչինի միջանցքը փակելով Ադրբեջանը ուղղակիորեն ոտնահարում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթները, որոնց համաձայն այս միջանցքը գտնվում է ռուսական խաղաղապահ զորախմբի վերահսկողության ներքո, և Ադրբեջանը երաշխավորում է Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների երթևեկության անվտանգությունը։ Շարունակեց Կոնջորյանն ու այս համատեքստում խորհրդարանի անունից կոչով դիմեց նախ պաշտոնական Մոսկվային, ապա նաև միջազգային հանրությանը։ Ելնելով ստեղծված իրավիճակից, Ռուսաստանի Դաշնությանը կոչ են կանում իրականացնել անհրաժեշտ գործողություններ, ապահովելու 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ամրագրված դրույթների լիակատար իրականացումը ռուս խաղաղապահների վերահսկողության գոտում։ Միջազգային հանրությանը կոչ են կանում խստորեն և հասցեական կերպով դատապարտել Ադրբեջանի գործողությունները և միջոցներ ձեռնարկել Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետի ծավալումը կանխելու համար։ Ստեղծված իրավիճակում ծայրահեղ անհրաժեշտ է Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության ապահովման միջազգային մեխանիզմների գործարկումը կամ վերագործարկումը։ Ընդդիմադիր Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունները բոյկոտեցին Նիստը, չմասնակցելով նախագծի քննարկմանն ու քվեարկությանը, ասելով, թե իշխանական խմբակցության հեղինակած նախագիծը չի բխում Հայաստանի շահերից։ Նկատենք, ընդդիմադիրներն էլ իրենց հերթին էին Ադրբեջանի գործողությունների վերաբերյալ հայտարարության տեքստ պատրաստել, որում սակայն տեղ են գտել այնպիսի դրույթներ, որոնք Հայկ Կոնջորյանի հավաստմամբ չեն մտնում Հայաստանի կողմից ներկադրությամբ իրականացվող արտաքին քաղաքականության գործիքակազմի մեջ։ Ես կդժվարանամ ամբողջությամբ բացահայտելու ընդդիմության գործողությունների տրամաբանությունը, որովհետև անկեղծ ասած ես շատ հաճախ նկատում եմ, որ բանականության և ընդդիմության հարաբերությունները գնալով ավելի են, ուրեմն, բարթանում, ես չեմ կարող բացատրել, բայց ամեն դեպքում իրենց հրապարակային հայտարարությունները և գործողությունները էականորեն հակասում են իրար, և փաստացի հետևյալ պատկերն է ին տպավորությամբ ընդդիմության գործողությունների հիմքում։ Եթե դուք չեք համաձայնվում մեր ուլտիմատումային պահանջներին, ապա մենք կթողենք և կգնանք։ Ելույթ ունեցավ նաև ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, իր հերթին անդրադառնալով, ինչպես ընդդիմադիր գործընկերների ներկայացրած նախագծին, այնպես էլ Լաչինի միջանցքը փակելու շուրջ ստեղծված իրավիճակին։ Իրանց նախագծի մեջ գրած էր, մեր զորակցությունն ենք հայտնում ռուս խաղապահներին, որոնք գտնվում են, ինչ էիք սպասում մարդկանցից, ընդհանուր առմամբ պետք է մի հատ հասկանանք, թե ես ինչ է տեղի ունենում, ինչի է այս ամենը տեղի ունենում։ Կարծում եմ մեր հարևան երկրում, մեր հարևան երկրներում և ոչ միայն անմիջականորեն հարևան երկրներում դեռ չեն հասկացել, որ Հայաստանի Հանրապետությունում կան կարմիր գծեր,
Այդ կարմիր գծերը մեր համար հստակ են եւ մենք դրա մասին խոսել ենք եւ նման գործողություններով մեզ բան պարտադրել չի լինի։ Նախագծի քննարկման ընթացքում падգամավորներից ոմանք առաջարկեցին ոչ թե կոչ անել, այլ Ռուսաստանից պահանջել իրականացնել գործողություններ ապահովելու Եռակողմ հայտարարությամբ ամրագրված դրույթների լիակատար իրացումը ռուս խաղաղապահների վերահսկողության գոտում։ Սարգիս Խանդանյանը հայտարարեց. Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դիմելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին եւ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահող եւ անդամ երկրներին ակնկալում է, որ այսօր Լեռնային Ղարաբաղի անվտանգության համար պատասխանատու խաղաղապահ զորախումբը կունենա միջազգայնորեն հաստատված մանդատ կամ կոշտվի խաղաղապահների ավելի լայն միջազգային մանդատով։ Առաջին հերթին խոսքը խաղաղապահ զորախմբի տեղակայման ժամկետի մասին է։ Ինչպես գիտեք, նոյեմբերի 9-ի հայտարարությամբ խաղաղապահների գործունեության ժամկետը սահմանված է 5 տարի ավտոմատ երկարացման հնարավորությամբ։ Սակայն քանի դեռ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը համապարփակ չի կարգավորվել, քանի դեռ չեն սահմանվել եւ միջազգայնորեն երաշխավորվել Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների ու անվտանգության պաշտպանության պարամետրերը, ապա խաղաղապահների մանդատը պետք է երկարաձգվի կամ դառնա անժամկետ մինչև հարցի վերջնական լուծումը։ Այնուհետև Անդրանիկ Քոչարյանն էլ իր ելույթում հիշեցրեց 90-ական թվականները, թե այն ժամանակ ինչ հետևանք ունեցավ Լաչինի միջանցքը փակելու Ադրբեջանի նմանօրինակ գործողությունները։ Ադրբեջանը այս գործողությամբ նաև վնաս է պատճառում իրեն, որովհետև 90-ականների նմանատիպ գործողությունները բերեց պատերազմի, պատերազմում իրենք պարտվեցին։ Նմանատիպ գործողություններով հիմա միջանցքը փակելով ինքը հրահրում է պատերազմ, մենք պատերազմ չենք ուզում։ Եթե իրեն գնային 90-ականներին խաղության ճանապարով, ոչ Հադրութում կսկսվեր այդ գործողությունները, ոչ գործողություններ չէին իրականացնի Սումգայիթում, եւ վերջնացով մեր ժողովուրդը գտավ այն ճանապարհը, որով ինքը պետք է մեր ժողովրդի անվտանգության խնդիրները լուծեր, կառուցեց սեփական բանակը։ Հիմա էլ 44 օրյա պատերազմից հետո մեր համար մեկ խնդիրը հանգիստ կառուցել մեր անվտանգային միջավայրը, առաջին հերթին վերականգնել են բոլոր կարողությունները, որը կապահովի խաղաղությունը։ Քվեարկության արդյունքում հայտարարության նախագիծն ընդունվեց, արժանանալով իշխող խմբակցության պատգամավորների միաձայն հավանությանը։ Դիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Azat Lurer.